Ինչ եք հասկանում, երբ Աննա Հակոբյանն ասում է, որ իր եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական ամուսնությունը ավարտված է։ Ինձ թվում է զագսավորվել են, ավելի շատ հումորային, ինտրիգային մոտեցում է։ Ես իրանց ընտանեկան ոչ մի խնդրի մեջ չեմ մտնում։ Ոչինչ էլ չեմ հասկանում ես նրանցից, դատարկանիկ մարդ։ Ճիշտն ասած, իրանք ինձ բացարձակ հետաքրքիր չեն։ Ասիս ջան, ես տենց հարցերում չկամ։ Ինչ եք հասկանում, երբ Աննա Հակոբյանն ասում է, որ իր եւ Նիկոլ Փաշինյանի։ Ես ճիշտն ասած ոչ տեղ եմ բնակվում, ոչ էլ ինչ որ միտեղ, ասենք խոսքի, զբաղվում եմ քաղաքականությունով։ Ու չեմ էլ չունեմ, ոչ Facebook ունեմ, ոչ Instagram ունեմ, ոչ մի տեսակի սոցիալ։ Չեմ կարող ոչ մի բան ասել։ Այդ վրա չեմ չեմ տեսել, չեմ լսել։ Չգիտեմ, չեմ կարող այդպես մի անգամից պատասխանել։ Ամբողջ քաղաքի գինեկոլոգը իր ամուսինն է։ Չի կարող իր հարցերով լուծի, իրան կին կլինի, թե ոչ։ Ինչ եք հասկանում, երբ ասում է, որ իր եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական ամուսնությունը ավարտված է։ Ինչի իրենք ամուսնացած էին։ Ինքը այդպիսի գրառում է արել Facebook-ում։ Բայց ինքը Նիկոլ Փաշինյանի կինն էլ չէր։ Ինքը պիտի փնտրի, տեսնի ում կինն է։ Ճիշտն ասած, ձեզանից լսեցի եւ շատ գրառում է արել։ Ես չեմ կարդում իրանց գրառումները, ճիշտ է, շատ զարմացրեց ինձ, շատ։ Բայց ինչ եք հասկանում նրա այդ ասածի։ Անօրինական ամուսիններ է եղել մինչև հիմա։ Նոր ուզում են ամուսնանալ, բայց երեխաները Իրենք ոչ ԶԱԳՍ-ով էին ամուսնացած, իրենք Փաստորեն այդպես է դուք գալիս էլի, որ անօրինական սենց բանը ոնց են ասում հայերեն, гражданский брак։ Всё։ Աննա Հակոբյանը մեկ-մեկ այնպես ցնցող բաներ է ասում, որ չես իմանում ոնց հասկանաս, ոնց ընդունես։ Ճիշտ ասած, ես էլ գլուխ չանեցի, այսօր եմ լսել, այսօր էլ թե երեկ իրիկուն եմ։ Հա։ Գրառում է արել։ Հա։ Գլուխ չանեցի, բայց խնդրում եմ ինձ քաղաքականության մեջ մի մտեք, մեր վարչապետն է, իր կինն է։ Նրանք գրագետ մարդիկ են, գիտեն ինչ են անում, ուր են գնում, խի են գնում, բայց իրեք հատ երեխա ունեն, մի օրինակ 4, Այն մեկին ինչ հա, այն մեկը ես եմ խառնում ուրեմն։ Ինձ թվում է բոլոր օրինական է, չեմ անում, մնացածից խաբարություն չունեմ, լավ մնացեք։ Ինչ եք հասկանում, երբ Աննա Հակոբյանն ասում է, որ իր եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական ամուսնությունը ավարտված է։ Չեմ ուզում։